հայկական Էйֆելյան աշտարակի էֆեկտով բնակարան, բնակարան 3 սենյականոց։ Մի ասեց շղկ։ Ափսոս ժամը մի քիչ ուշ չի, որ այսենց ֆիքսենք մեր Էйֆելը։ Իրականում շատ-շատ սիրուն է, բոլորս արդեն հասկացանք։ Բամատնան ջանի լաունջ զոնան։ Ուֆ։ 3 սենյականոց բնակարան մեծ կենտրոնում, իրականում ցանկացած բնակարան ասել եմ, երբեք չառնեք այնտեղ բնակարան, որի մոտ կոմունիկացիաներ չկան, որովհետև դա առաջ բնակության համար առաջին հարմարավետությունն է, շենքի մոտ դպրոց, մանկապարտեզ, տրանսպորտի կանգառ, մետրո, բաշնյայի տեսարան, սուպերմարկետ, մի խոսքով ամեն ինչ, ցանկացած առումով իմացեք, որ հարմարավետությունը ապրելու համար կոմունիկացիաներն են, կոմունիկացիոն հարմարավետությունը ոչ մի բան երբեք չեք կարա փոխել։ 237 հազար դոլար մեծ կենտրոնում 3 սենյակ, ամբողջ գույքն ու տեխնիկան մեջը։